Գիտակցությունը լավագույն բժիշկն է, ասել է Հիպոկրատը։ Երբևէ մտածե՞լ եք, ում է անհրաժեշտ ձեր առողջությունը։ Ինչ կառույց կամ ինչ պետական օղակ գիտեք, ում ձեռնտու է ձեր առողջությունը։ Դեղատներին ձեռնտու չէ ձեր առողջությունը։ Հիվանդանոցներին, մտածեք, ձեռնտու է ձեր առողջությունը։ Երբ որ դուք առողջ եք, եւ հոգեբանորեն, եւ ֆիզիոլոգիապես ձեզ զգում եք բավարար, բնականաբար դուք չեք գնա ոչ հիվանդանոց, ոչ դեղատուն, ոչ էլ այլ առողջարարական հաստատություն։ Հետևաբար ձեզնից բացի ոչ մեկին ձեռնտու չէ ձեր առողջ լինելը։ Մի լավ խոսք եւս կա. առողջությունը եւ ժամանակը այն երկու ամենաթանկ ռեսուրսներն են, որոնք մենք ժամանակին չենք հասկանում եւ չենք գնահատում։ Հետևաբար մի կորցրեք ձեր ժամանակը անիմաստ դեղորայքի կամ անընդհատ ցիկլային կրկնվող որևէ սիմպտոմատիկայի հաղթահարման պրոցեսում։ Սկսեք հասկանալ ձեր մարմնում ընթացող պրոցեսները, սկսեք տեսնել կապը ձեր հոգեբանության եւ ձեր ֆիզիոլոգիական սիմպտոմների միջև եւ հեշտ ու արագ հաղթահարեք ձեր մարմնում ընթացող բիոլոգիական ծրագրերը։ Եկեք մասնակցեք դասընթացին եւ գերմանական նոր բժշկության եւ հոգեբանական հատուկ տեխնիկաների միջոցով կկարողանաք հաղթահարել մի շարք խնդիրներ եւ օգնել նաեւ հարազատների։